Հացահատկի բերքահավաքը մոտենում է ավարտին, գյուղատնտեսության նախարար Ժիրար Միրզոյանը ընթացիկ արդյունքներն է ամփոփում։ Միջին բերքատվությունը կազմել է 20.1 ցենտներ հեկտարից, ցուցանիշը նախարար Միրզոյանը բավարար չի համարում, ակնկալիքները մեծ էին, պարզապես տարիներ անբարենպաստ և տհաճ անակնկալներով հարուստ, գարնանը երաշտի մայիս-հունիսին կարկտահարությունների տեսքով։ Ամենամեծ ազդեցություն ունեցող գործոնը դա եղել է մայիս և հունիս ամիսներին տեղացած կարկուտը և նաև ուժեղ քամիները, որոնք ավելի քան 15,000 հեկտարից ավելի ցանքատարածքների վրա թողել են բերքի լուրջ կորուստներ, որից 9,500 հեկտար ծորեն և գարի, միայն ծորենը և գարին ամբողջությամբ ոչնչացվել են։ Բնական աղետների ստուժած հողօգտագործողները աջակցություն կստանան, նախարարը տեղին չի համարում փոխհատուցում ձևակերպումը, պետությունը վնասները չի փոխհատուցում, այլ որոշակի աջակցություն է ցուցաբերում այն հողօգտագործողին, ով բնական աղետի հետևանքով բերքի 100% կորուստ է ունեցել։ Նախատեսել ենք ծորենի 1 հեկտար վնասված 100%-անոց, այսինքն այն տարածքները, որտեղ բերքահավաք չի կատարվել, այդ դաշտերի մասին է խոսքը, 1 հեկտար ծորենի դաշտի, վնասված դաշտի դիմաց լինելու է պետական աջակցություն 40,000 դրամի չափով, գարու դաշտերի դեպքում 30,000 դրամի չափով, հաճարը ևս 30,000, արևածաղիկը 50,000, եգիպտացորենը 80,000, հնդկացորենը 18,000, կտավատը 20,000, արվույտը 18,000, լոբին 60,000, բանջարանոցային մշակաբույսերի դեպքում 100,000, խաղող այգի և պտղատու այլ այգիների մասով 150,000 դրամ։ Նաև նախատեսում ենք վնասված ջերմոցների ծածկերի մասով ևս աջակցություն ցուցաբերել 1 քառակուսի մետր ծածկի դիմաց 220 դրամի չափով։ Եվ այսպես մշակաբույս առ մշակաբույս հատկացվող գումարը տվյալ մշակաբույսի հաշվարկով ծախսերի մոտ 40%-ն է կազմում։ Աջակցության տրամադրումը նախատեսում են ավարտել օգոստոս ամսվա ընթացքում հողօգտագործողին աշնանացանին նախապատրաստելու հնարավորություն ընձեռելու համար։ Որոշ հողօգտագործողներ վնասներ են կրել հրդեհների հետևանքով։ Ժիրայր Միրզոյանն ընդգծում է, արտակարգ իրավիճակների պետական ծառայության հետ համատեղ հաջողվել է գրեթե անկորուստ կազմակերպել բերքահավաքը։ Գյուղատնտեսական նշանակության տարածքներում և անմշակ հողերում հրդեհներ գրանցվել են ավելի շատ բերքահավաքից հետո, անկախ պատճառներից դրանք տեխնացին են մարդկային գործոնով պայմանավորված, որ հրդեհներից տուժած հողօգտագործողները պետք է փոխհատուցում ստանան, Ժիրայր Միրզոյանը համոզված է, սակայն անարդար է համարում, որ այլանձանց հանցանքի համար վճարի պետությունը, ակնկալում է համապատասխան մարմինների ակտիվ աշխատանքը մեղավորների բացահայտման գործում, ովքեր և պետք է փոխհատուցեն վնասները։ Ընդամենը 69 հեկտար հրդեհված տարածքներ ենք ունեցել ծորենի և գարու։ Այգիների մասով ունեցել ենք 28 հեկտար վնասված այգիներ, արոտավայրերի և այլ բուսածածկ տարածքների մասով հասնում է 40,000 հեկտարի։ Եվս գարնանացան մշակաբույսերի մասով արձանագրվել է 8 հեկտար հրդեհված տարածքներ։ ԼՂ քրեական օրենսգրքով ուրիշի գույքը դիտավորությամբ կամ ազգուշությամբ ոչնչացնելու կամ վնասելու համար սահմանված է պատասխանատվություն տուգանքի տեսքով նվազագույն աշխատավարձի 50-ապատիկից 400-ապատիկի չափով, իսկ որոշ դեպքերում նաև ազատազրկման տեսքով առավելագույնը 6 տարի ժամկետով, ելնելով արարքի կատարման ժամանակ մեղքի դրսևորման եղանակից և պատճառած վնասի չափից։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, օր։